Հաղորդում ամազայինի եթերաժամի այս հատվածում Վանաձորյան օրերի հերթական թողարկումն է։ Բարև ձեզ։ Լոռիում ոսկե աշուն է, մարզկենտրոն Վանաձորի աշնանային տեսարանները մեկ տեսաշարում առաջարկում եմ դիտել հենց հիմա։ Աշունն արդեն մտել է իր լիազորությունների մեջ, դիմընտրությունների ավարտից մեկ շաբաթ անց իր լիազորություններն էլ ստանձնել է Վանաձորի նորընտիր քաղաքապետը։ Մամիկոն Ասլանյանի որպես Վանաձոր համայնքի ղեկավարի առաջին երթման արարողությունը տեղի կունենա հոկտեմբերի 17-ին ժամը 11:00-ին Վանաձորի համայնքապետարանի նիստերի դահլիճում։ Իսկ այսօր Ասլանյանն իր աշխատասենյակում օտարերկրյա պատվիրակություն է հյուրընկալել։ Մանրամասները տեսանյութում։ Պաշտոնական այցով Վանաձորի քաղաքապետարանում էր Ճապոնիայի դեսպան Էյջի Տագուչին, վերջինիս ընդունեց Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը։ Այցի նպատակը ճապոնական ֆիլմերի ցուցադրության և մշակույթի ոլորտում հետագա համագործակցության մասին խոսելն էր։ Հայաստանում Ճապոնիայի դեսպանությունը Երևանի ժամանակը կինոփառատոնի շրջանակներում Վանաձորում առաջին անգամ կազմակերպել է ճապոնական ֆիլմերի ցուցադրություն։ For the first time in Վանաձոր Մենք այս կինոցուցադրությունը կազմակերպեցինք Երևանում, Գյումրիում ու Էջմիածնում։ Այսօր ուզում ենք մեր ճապոնական ֆիլմերը ցույց տալ նաև Վանաձորում։ Պարոն Օչինյանի հետ համատեղ բազմաթիվ մարզական միջոցառումներ են կազմակերպել նախորդ տարիների ընթացքում։ Այժմ փորձում ենք համագործակցել նաև մշակույթի ոլորտում։ Լավ հարաբերությունների մեջ ենք եղել Վանաձորի իշխանությունների հետ, կարծում ենք դրանք կշարունակվեն նաև այսուհետ։ Ի դեպ, շնորհավորում եմ նոր քաղաքապետին։ Ճապոնական մեկ ֆիլմը մարտարվեստների ու կարատեի մասին է, մյուսը սինխրոն լողի, որտեղ հակառակ ընդունված օրինակի կին լողորդներին փոխարինում են արական սեռի ներկայացուցիչներ։ Մի խոսքով, հումորային ֆիլմի գլխավոր դերում երիտասարդ տղա է։ Ֆիլմերը ցուցադրվեցին Վանաձորի Շառլ Ազնավորի անվան մշակույթի պալատում, իսկ քաղաքապետարան այցի ընթացքում քննարկվեցին այլ հարցեր եւս։ Մենք գաղափար տվեցինք, որ եթե հետագայում հնարավոր լինի ճապոնական որևէ քաղաքի հետ մենք բարեկամական հարաբերություններ ստեղծենք, ինքը խոստացավ մտածել այդ ուղղությամբ, մենք ավելի շատ հակված ենք, որ և կլիմայական, և բնակչության նմանատիպ պայմաններում ճապոնական մի քաղաքի հետ կարողանանք համագործակցենք հետագայում, կարծում եմ արդյունավետ կլինի, որտեղ ցանկացած նման կառուցողական այդ իր պտուղները վաղթեուշ տալիս է։ Մենք պատրաստական ենք աջակցելու կյանքի կոչել պարոն Ասլանյանի գաղափարը։ Ես անձամբ կգտնեմ ճապոնական այնպիսի քաղաք, որը ապագայում կլինի Վանաձորի քույր քաղաքը։ As a sister cities of Վանաձոր։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։
Շարունակում ենք թողարկումը։ Պետությունը ստանձնել է երեխաներին մանկատներից դեպի ընտանիքներ ուղղորդելու քաղաքականությունը։ Առողջ բարոյի հոգեբանական նկարագրով հասարակություն ձևավորելու նպատակով յուրաքանչյուր երեխա պետք է ընտանիքում մեծանա, եթե ոչ կենսաբանական, ապա խնամատար ընտանիքում։ Այս հարցում շահագրգիռ կողմերը կարևորում են նաև հոգևորականների դերը։ Մանկատների բեռնաթափմանը, երեխաների ընտանիքներ տեղավորման պետական քաղաքականությանը եւ համապատասխան ծրագրին վերաբերող հանդիպում քննարկում կայացավ Գուգարած թեմի քահանայական ժողովում։ Հանդիպմանը ներկա էին նաեւ խոցելի երեխաների սոցիալական ներառում, այլ ընտրանքային խնամք, ընտանիքի աջակցություն եւ ներառական կրթության ընդլայնում ծրագրի ներկայացուցիչները։ Թեմի առաջնորդ Տերսեպու արքեպիսկոպոս Չուլջյանը կարևորեց երեխաների ընտանիքներ ներառման անհրաժեշտությունը եւ այդ հարցում հոգեվորականների դերը։ Խնամատար ընտանիք հասկացողությունը կարծում եմ, որ մեր ժողովրդին հասանելի դարձնելու համար լրջորեն պետք է աշխատանք տանեն, նաև քահանաները, ինչու նաև հասարակական կազմակերպությունները, որով մենք կարողանանք մանկատները բեռնաթափել, այսինքն մանկատներից երեխաներին վերցնել եւ ի պահ տալ արի կրթություն, արի սնում, արի դաստիարակություն ընտանիքներում։ Եթե մենք ընտանիքներում կարողանում ենք այս երեխաներին կրթել ու դաստիարակել, այսինքն նրանք մեծանում են առողջ միջավայրում, ծնողական խնամքի ներքո, մենք այս երեխաներից ստանում ենք լավագույն քաղաքացիները, լավագույն մեզ հայրենակիցներին։ Տեսեք, ցեղասպանությունից հետո մեզ թվով երեխաներ որ մնացին, այդ երեխաներին վանքերում վերցրեցին կրթելու դասիրագելու համար, նրանք դարձան հայտնի նշանավոր հոգևորականներ, պատրիարքներ դարձան եւ մինչեւ վերջերս դեռ նրանք ապրում էին, ավաղ նրանք եւս սկնացին այս աշխարհից, տեղափոխվեցին, սակայն թողնելով մեծամեծ հիշադակության արժանի գործեր։ Դրանք այդ մանկատան երեխեքն էին և մանկատներ Հայաստանում, սովետական Հայաստանում նույնպես կային, ովքեր ցեղասպանությունից հետո էին որբ մնացել, երեխաներ, ովքեր որբ էին մնացել, նրանք մեծացան սովետական Հայաստանում և դարձան հայտնի ճարտարապետներ, քաղաքական ու պետական գործիչներ, առաջի քարտուղարներ եղան, նշանավոր ճարտարապետներից Վարազդատ Հարությունյանը, երկիչ երգչուհիներ, արվեստի մարդիկ եղան։ Թե խնամատար ընտանիքներին կամ ծնողներին ինչ կտա երեխաների իրենց հարկի տակ ընդունելը, ծրագրի ներկայացուցիչներն էլ, հոգևորականներն էլ շատ լավ գիտեն։ Առաջին հերթին ընտանեկան ջերմություն, ծնողական սեր ու հոգատարություն, և որ ամենակարևորն է, երջանկություն։ Այս մասին է փաստում 2006 թվականից կիրառվող փորձը։ Ներկայացված տեսանյութում էլ խոսվում էր հենց այդ ընտանիքների պատմությունների մասին՝ դպրոցահասակ երեխաներ, ամուսնացած և մայրացած աղջիկներ, զինվորականներ։ Ի դեպ, բոլոր հերոսները խնամատարության ժամկետի ավարտից հետո էլ մնացել էին նույն ընտանիքներում։ Հանդիպման ընթացքում խոսվեց խնամատարության կարգի, օրենսդրական կարգավորումների մասին, ինչպես նաև ապագա ծնողներին ծնողավարման հմտությունների փոխանցման և հետագա աջակցության վերաբերյալ։ Մեզ թվում է դա ոչ միայն պարզ խնամք է, դա իր մեջ ունի առաքելություն, և առաքելություն իրականացնողը հոգևոր հորդորի և հոգևոր խոսքի կարիք ունի միանշանակ, այնպես որ ես չափազանց բարձր եմ գնահատում և սրբազանի, և հոգևոր հայրերի, քահանաների դերը այս ծրագրում, մեր ծնողների և երեխաների ոչ միայն ընտրության, ոչ միայն իրազեկման, այլև հետագայում, երբ որ երեխաները կլինեն ընտանիքներում, օգնելու, որ այդ ընթացքը հնարավորինս սահուն անցնի, ներդաշնակ, որովհետև մեզ համար շատ կարևոր է, որ ոչ միայն երեխան լավ զգա, մեզ համար շատ կարևոր է, որ խնամատար ընտանիքը, խնամատար ընտանիքում մեծացող սեփական երեխաները կայացավ։ Մենք Վանաձորի մանկատնից 6-7 երեխա ուղարկեցինք խնամատար ընտանիքներ և շատ հաջողված փորձ ունենք Լոռու մարզում, և կարծում եմ, որ այս տարի նորից կգտնվեն ընտանիքներ, ցանկացողներ, ովքեր կուզենան իրենց ընտանիքում երեխա, ուրիշի երեխա խնամել, դասիրակել։ Այն ընտանիքները, ովքեր համարում են, որ իրենք կարող են հանդիսանալ խնամատար ընտանիքներ, կարող են դիմել Վանաձորի քաղաքապետանի խնամակալության հոգաբարձության հանձնաժողովին։ Մենք այդ ընտանիքներին կհաշվառենք և կաջակցենք, կուղորդենք համապատասխան ծառայություններ, հիմնականում ընտանիքները պետք է հաշվառեն սոցիալական ծառայություններում, որից հետո վերապատրաստման դասընթացներ կանցնեն ընտանիքները։ Յուրաքանչյուր երեխա պետք է ընտանիքում մեծանա, ասում են ներկաները, և ամենքը պետք է նպաստեն այդ աստվածահաճո գործին։
ազգային բարձր գիտակցություն ունեցող մարդիկ են, որ վերցնում են երեխային եւ հայրություն են անում, մայրություն են անում, կրթում ու դասիրագում։ Սա աստվածահաջո բացարձակ արժեք է։ Երանի նրան, ով այս ծրագրին կմասնակցի եւ մի երեխա կփրկի։ Աստված օրհնի բոլորին։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան ուրեր։ Այժմ Վանաձորի մարզական անցուդարձից հաջողություններ հաջողությունների հետևից։ Բուլղարիայի Բլագոևգրադ քաղաքում հոկտեմբերի 1-ից 10-ը անցկացվել Բասկամարտի աշխարհի 38-րդ առաջնությունը, որից հաղթանակով հայրենիք է վերադարձել վանաձորցի բասկամարտիկ Դավիթ Դադիկյանը։ 52 պետության մարզիկների շրջանում 80 եւ ավելի կիլոգրամ քաշային կարգում նվաճել է ոսկե մեդալ, ընդ որում մրցելով 2 ձեռքով։ Դավիթ Դադիկյանի եւ Հայաստանի Հանրապետության հավաքականի մյուս 6 մարզիկներին դիմավորել են Զվարթնոց օդանավակայանում։ Շատ դժվար տրվեց, կար մրցավարական սխալներ, սպորտսմենների հետ կապված խնդիրներ, բայց հաղթարեցին, կարողացանք հաղթարել, դարձանք աշխարհի չեմպիոն։ Շնորհակալ եմ իմ աջակիցներից։ Ուզում շնորհակալություն հայտնել մեր նոր ընտրված պարոն Ասլանից, քաղաքապետից, մեր մարզպետից։ Նրանք ինձ շատ են օգնեց հարցում, օգնեցին, որ ես գնամ, եւ բոլոր հարցերը աջակցեցին ինձ։ Կուզենամ, որ Վանաձորցի ինչքան հնարավոր է շատ մարզաշխարհի ներկայացուցիչներ ոսկի մեդալներով վերադառնան աշխարհի տարբեր մրցելույթներից։ Իմ ցանկությունը դա է, ու մենք էլ թեկուզ ամեն գիշեր չքնենք, գանք մեր սպորտսմեններին դիմավորելու։ Նույն օթանավով կրկին հաղթանակած Վանաձորը վերադարձել ազատ ըմբշամարտի վետերանների աշխարհի առաջնության 15-ագի չեմպիոն Ժորա Հովանիսյանը։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Վանաձորցի Ժորա Հովանիսյանին ճանաչում են բոլորը։ Հովանիսյանի անունը հայտնի է ոչ միայն Լոռու մարզում ու Հայաստանում, այլ նաև նրա սահմաններից դուրս ամբողջ աշխարհում։ Ըմբշամարտի վետերան մարզիչ մարզիկը համաշխարհային ռեկորդի հեղինակ է։ Բացի այն, որ գրեթե ամեն տարի մասնակցում է աշխարհի առաջնությունների, ամեն անգամ հաղթանակով է հեռանում մրցակողմից։ Օրեր առաջ էլ ազատ ըմբշամարտի վետերանների աշխարհի առաջնությունից է 15-րդ հաղթանակով վերադարձել։ Առաջնությունն անցկացվում հոկտեմբերի 7-ից 9-ը Լեհաստանի Վոլբրիջ քաղաքում։ Մրցում էին վետերան մարզիկներ աշխարհի 57 երկրներից։ 15-րդ անգամ դարձա աշխարհի չեմպիոն վետերանների, այդ համաշխարհային ռեկորդը իմ միջալյուծ ասեմ։ Այնտեղ կան, ասենք, ամենաշատը 7-8 անգամ են հաղթել, բայց այդքան հաղթողներ չեն եղել։ Ժորա Հովանիսյանը աշխարհի առաջնություններում 3 անգամ հանդես է եկել 63 կիլոգրամ քաշային կարգում, 12 անգամ այս տարի ևս 58 կիլոգրամ քաշային կարգում D դիվիզիոն խմբում, որտեղ ներառված են լինում 51-ից 55 տարիքային խումբը ներկայացնող մարզիկներ։ Իր հաղթանակների մասին խոսելիս վետերան մարզիկը նշում է, հեշտ չի տրվել։ Այնքան իմ համար չէ, ինչքան մեր սերունդի համար, մեր երեխաների համար, օրինակ եմ ծառայում իրանց, ու հեշտությամբ էլ չի տրվում, ասեմ ձեզ, որ շատ քրտնաջան աշխատանքներ եմ կատարել, որ հասցել եմ այս արդյունքին եմ հասել։ Ես գիտեմ, եթե մի քիչ թերի ես իմ մարզումներն անեմ, անպայման այնտեղ կպարտվեմ, որովհետև ամեն անգամ իրանք լավ պատրաստված են գալիս։ Առաջին մարտում 8-2 հաշվով հաղթել է Ուզբեկստանի ներկայացուցչին, եզրափակչում 6-0 հաշվով պարտության մատնել 1984 թվականի օլիմպիական խաղերի երկրորդ մրցանակակիր ամերիկացի Ամբիշին, ում տարիներ առաջ իր հայրենիքում ևս մեկ անգամ արդեն հաղթել էր։ Լուրջ, բայց համեստ ճպիտով Ժորա Հովանիսյանն արձանագրում է, մրցակիցները վախենում են իր հետ մրցակորգ բարձրանալուց։ Թուրք Ամբիշին չբարձրացավ գորգ, պարտություն տվեցին, որովհետև մի քանի անգամ ես իրան հաղթել էի։ Երևի իմացա, որ պարտվելու է, դրա համար գործ չբարձրացավ։ Իմ միջալյուծ ունեի մի հատ ճապոնացի ըմբիշուն, որ միշտ նրան երզափակչի նայ հաղթան, բայց այս անգամ ինքը չեկավ, չմասնակցեց այդ մրցումներին։ Բայց երևի, որ ասեմ, մի 5 անգամ իրան հաղթել եմ։ Ու տենց արդեն իմ քաշից, ոնց որ բոլորը, ոնց որ արդեն հեռանում են իմ քաշից, երևի ասում են միտք չկա էլ այդ մասնակցել, բայց ես ուզենամ այնքան շատ մարզիկների այդ մասնակցեմ, այնքան ինձ մար ուրախություն կերեմ։ Հայազգի մարզիկներից աշխարհի առաջնությունից նվաճումներով էին դուրս եկել Ամերիկա բնակ Պետրոս Պետրոսյանը, որը տարել էր 4 հաղթական մարդ, ռուսաստանցի մարզիկը եւ հայաստանցի Ազատ Շերոյանը երկրորդ հորիզոնականով։ Ես շնորհակալություն եմ հաղթում իմ հայ երկրպագուներից,
ովքեր եկել էին այնտեղ, հայկական համայնքներն եկել ինձ աջակցում էին բոլորն էլ, շատ-շատ ուրախացան, ինձանով շատ են ուրախանում, ես էլ իրանցով, ես էլ հպարտանում եմ, որ կարողանում եմ մեր հայկական դրոշը բարձր պահել, հիմնը հնչեցնել։ Վետերան մարզիկը մտադիր է հաջորդ տարի ևս մասնակցել աշխարհի առաջնությանը, գնալ 16-րդ մեդալի հետևից։ Միակ նախապայմանն առողջությունն է։ Խոս չեմ տալիս, բայց կաշխատեմ միշտ հաղթողներ ունեմ, եթե առողջությունս ների, եկող տարի Բուլղարիայի մատերի ունենալու, Սոֆիա քաղաքի մատերի ունենալու, տեսնենք, եթե լավ ունենք, կաշխատենք էլի, գնանք հաղթենք։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան ուրեր։ Մարզկենտրոնում անցեկացվել նաև ֆուտբոլային քաղաքապետի գավաթ առաջնությունը, որին մասնակցել են համատիրությունների պատանիների 7 թիմեր։ Առաջնության հաղթողների մասին առաջարկվող տեսանյութում։ Համաձայն Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի աշխատանքային պլանի կիրակի անցկացվեց քաղաքապետի գավաթ ֆուտբոլային մրցաշարը։ Այս տարի մրցումներին մասնակցեց համատիրությունների պատանիների ֆուտբոլային 7 թիմ։ Նախապես մշակվել էր մրցումների անցկացման կանոնակարգը, հավաքագրվել էին ֆուտբոլիստները։ Թեժ մրցապայքար, գեղեցիկ խաղ, ժամեր տևած եզրափակիչ խաղի ընթացքում մարզիկների ցուցաբերած խաղից զգոհ էին ոչ միայն նրանց մարզիչները, այլ նաև քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի բաժնի աշխատակիցները։ Բոլոր այսօրվա մեր մասնակիցներին, մրցանակակիրներին և հաղթողներին մցականում եմ ձեզ, որ լավ մարզումներ անցկացնեք հետագայում ավելի բարձր նվաճումների հասնելու համար։ Ի սրտե շնորհավորում եմ ձեզ, ցանկանում եմ հաջողություն և սպորտում և ուսման մեջ։ Շատ լավ պատրաստված թիմեր էին, շատ գեղեցիկ ֆուտբոլ ցուցաբերեցին։ Սա իմ կարծիքով ավանդական կդառնա, որովհետև եթե պատանիների մեջ ենք անցկացնում մրցաշարը, սա նշանակում է, որ մենք փորձում ենք զարկ տալ պատանեկան ֆուտբոլին, տաստված, որ դրանից հետո շահագրգիր կողմերը կարողանան այնպիսի ֆուտբոլային դարբնոց ստեղծենք, որ կարողանան կունենանք մեծ ֆուտբոլ, բարձրագույն խմբի։ Այսպիսով Ուրարտու Արաբնյան խաղում 5-4 հաշվով 11 մետրանոց հարվածաշարով հաղթեց Ուրարտու թիմը։ Մրցանակային 3-րդ տեղը գրավեց Ջուխ Տաղ Բյուր թիմը։ Հաղթողները պարգևատրվեցին գավաթներով, մեդալներով, ֆուտբոլային օղակների լավագույն դարպասապահ, լավագույն կիսապաշտպան, հարձակվող Եվրոմբաշկու անվանակարգերում իրենց լավագույնս դրսևորած ֆուտբոլիստներին շնորհվեցին պատվոգրեր, հուշանվերներ և այլ պարգևներ։ Պարգևատրումը կատարում է ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Սարոն Գևորգ Մացանկյանը։ Ես շնորհակալություն եմ ուղղակի հայտնում ֆուտբոլի մարզադպրոցի մարզավարական և մարզչական կազմից, տնօրինությունից, որովհետև անշահադիտարեն բարձր մակարդակով անցկացրեցին մրցաշարը։ Կցանկանամ իսկապես մի բան, որ մեր լորին, վաղեմի մեր ֆուտբոլային լորի թիմը վերականգնվի, մենք ունենանք գեղեցիկ մարզադաշտ և ժամանակ ենք գա կունենանք գեղեցիկ ֆուտբոլի թիմ իր խաղավոճով։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան ուրեր։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ, մինչ հաջորդ Վանաձորյան ուրեր։